Azat! Պարոն վարչապետ, ոստիկանության զորքերը 30-րդ տարեդարձի կապակցությամբ շարված են։ Զորքերի հրամանատար գնդապետ Բաբայան։ Հիշատակը վարպահելու նպատակով ստեղծել ենք հավերժության պուրակ, հավերժության պուրակը ունի խորհրդանշական չածեր, 44 մետր երկարություն և 43 լայնություն, 44 օրյա պատերազմ և 1033 զորամաս, որովհետև 1033 զորամասից ամենաշատ զոհերն են ունեցել վերջին 44 օրյա պատերազմի ժամանակ։ Բարոն վարչապետ, ձեզ եմ ներկայացնում ոստիկանության զորքերի սպառազինություն ու մարկահրաձգային զենքի տեսակները, որոնք նախատեսված են հակառակորդի, ինչպես նաև զինված անցագործների վնասազերծման և ոչնչացման համար։ Հավասարությունը դեպի կենտրոն։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, ոստիկանության զորքերը ի նշանավորում են 30-րդ տարեդարձի շարված են։ Հրամանատար գնդապետ Բաբայան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, ողջունում են բոլորին։ Շնորհավորում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգենք ոստիկանության զորքերի նահատակված զինծառայողների հիշատակը։ Շնորհակալություն։ Ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ,
ոստիկանության զորքերի հարգելի հրամանատարական կազմ, Հայաստանի Հանրապետության ոստիկանության ղեկավար կազմի հարգելի ներկայացուցիչներ, ոստիկանության հարգելի պետ, կառավարության գործադիր իշխանության հարգելի անդամներ, հոգևոր դասի հարգելի ներկայացուցիչներ, հարգելի հյուրեր, շնորհավորում եմ բոլորիս ոստիկանության զորքերի կազմավորման 33-րդ տարեդարձի առիթով, ինչպես նշվեց, ոստիկանության զորքերը ըստ էության ձևավորվել են որպես Հայաստանի զինված ուժերի առաջին կանոնավոր ստորաբաժան, և այս ընթացքում ոստիկանության զորքերի ծառայողները իրենց նպաստն են բերել հայրենիքի, անվտանգության և սահմանների պաշտպանության գործին։ Ես ևս մեկ անգամ գլուխ եմ խոնարհում հայրենիքի համար իրենց կյանքը նվիրաբերած ոստիկանության զորքերի նահատակված ծառայողների հիշատակի առջև, նրանց ընտանիքների, հարազատների, զավակների և ծնողների առաջ, և պիտի արձանագրենք, որ մեր նահատակների առաջ մեր ունեցած ամենամեծ պարտքը Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պետականությունը հայկական պահպանելն է, պաշտպանելն է, զարգացնելն է և հետագա սերունդներին փոխանցելը։ Եվ ուզում եմ ընդգծել հենց ոստիկանության զորքերի ընդհանուր առմամբ իրավակարգի և հանրային անվտանգության ապահովման գործառույթը։ Ես դեռևս ընդդիմադիր պատգամավոր եղած ժամանակ սահատուկ եմ շեշտում, երբ ճգնաժամային իրավիճակ կար մայրաքաղաքում, ոստիկանության հետ առնչվող և ոստիկանությունը ուղիղ առնչություն ուներ, այն ժամանակ ամբիոնից հայտարարել եմ, որ ոստիկանությունը, ինչպես ցանկացած պետության, այնպես էլ Հայաստանի Հանրապետության ողնաշարն է։ Եվ պիտի արձանագրեմ, որ ոստիկանության զորքերը, եթե ավելի ճշգրիտ արտահայտվենք, հենց ոստիկանության ողնաշարն է։ Եվ ես շատ ուրախ եմ արձանագրելու համար, որ մեր ոստիկանությունը ընդհանուր առմամբ և ոստիկանության զորքերը մասնավորապես անընդհատ և հետևողականորեն ցույց են տալիս իրենց ամրությունը, ցույց են տալիս իրենց վճռականությունը, հաստատակամությունը և նվիրվածությունը Հայաստանի Հանրապետության իրավակարգին, սահմանադրությանը և ժողովրդին։ Սա գնահատանքի արժանի ծառայություն է, որովհետև հանրային անվտանգության և կայունության ապահովումը ոչ պակաս կարևոր գործառույթ է, քան արտաքին սահմանների պահպանությունը և պաշտպանությունը, չնայած ինչպես նշվեց, այս գործառույթում նույնպես ոստիկանության զորքերը իրենց ամադն են ունեցել։ Ես ուզում եմ բոլորիդ, յուրաքանչյուրիդ անհատապես, բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած ծառայության համար, շնորհակալություն հայտնել նվիրվածության, վճռականության և հետևողականության համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլորի ընտանիքների անդամներին, որոնք կարելի է պատկերացնել, թե ինչպիսի ապրումներ են ունենում ամեն անգամ, երբ դուրս եք գալիս ծառայության, բայց համոզված եմ նաև, որ նրանք կասկած անգամ չունեն, որ հայրենիքին, պետությանը, ժողովրդին ձեր ծառայությունը կիրականացնեք պատվով, արժանապատվությամբ և նվիրվածությամբ։ Այդ ծառայությունը արժանի է գնահատանքի,
Բայց ես ուզում եմ ասել, որ հիմա մենք շատ կարևոր մի փուլում ենք գտնվում, երբ ոստիկանությունը, նաև ոստիկանության զորքերը բարեփոխումների շատ կարևոր ճանապարհ պիտի անցնեն։ Բայց այդ բարեփոխումների կարևորագույն եւ անկյունակարային դրույթներից մեկը պիտի լինի ընդհանուր առմամբ ոստիկանության եւ ոստիկանության զորքերի ծառայողների սոցիալական երաշխիքների հարցը, որովհետեւ ես ունեմ համոզմունք եւ մենք բոլորս ունենք համոզմունք, որ այդքան գնահատելի ծառայություն իրականացնող մարդիկ եւ նրանց ընտանիքները պիտի ունենան սոցիալական որոշակի վստահելի երաշխիքների համակարգով ապահովվածություն, ընդ որում սա վերաբերվում է, այս քաղաքականությունը մեր վերաբերվում է բոլոր ուղություններին։ Այսօր ոստիկանության զորքերի օրն է, ոստիկանության զորքերի, ոստիկանության մասին ենք այդպես խոսում, բայց նույնը վերաբերվում է մեր իրավակարգի, պետական կարգի, անվտանգության ապահովման բոլոր ծառայություններին։ Եվ մենք հետևականորեն գնալու ենք այս ճանապարհով։ Ընդհանրապես այն գործառույթը, որը իրականացնում են իրավակարգի ապահովման ուժերը, այդ գործառույթի նշանակությունը հնարավոր չի գերագնահատել, որովհետև ձեր գործառույթն է երկիրը, մարդկանց, ժողովրդին պաշտպանել ապօրինի ոտնձգություններից։ Եվ պիտի արձանագրեմ, որ ոստիկանության զորքերը, ոստիկանությունը ընդհանուր առմամբ իրենց այս գործառույթը կատարել են բարձր մակարդակով եւ ճշգրտորեն։ Ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, կրկին շնորհավորում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով եւ կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեր նվիրական ծառայության համար։ Շնորհակալություն։ Ոստիկանության զորքերի մի խումբ ծառայողներ պարգևատրվել են մարտական ծառայության մեդալով։ Գևորգ Ժորայի Մարկարյանը, ոստիկանության զորքերի շտաբի պետի տեղակալ, օպերատիվ բաժնի պետ, գնդապետ։ Հակոբ Աշոտի Հակոբյանը, ոստիկանության զորքերի 10-33 զորամասի հրամանատարի տեղակալ, փոխգնդապետ։ Ոստիկանության զորքերի 10-32 զորամասի հրամանատարի տեղակալ, փոխգնդապետ։ Պարոն վարչապետ, փոխգնդապետ Մարկարյանը ներկայացել է պարգևատրման համար։ Հարայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Հասարակական կարգի գերազանց պահպանման համար մեդալով հարգևատրվել է Ռազմիկ Վանյայի Դավթյանը, ոստիկանության զորքերի 10-43 զորամասի հատուկ պարետատան պետ, մայոր։ Պարոն վարչապետ, մայոր Դավթյան ներկայացել է պարգևատրման համար։ Առայում եմ Հայաստանի Ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի կապակցությամբ երկարամյա ամբասի ծառայության համար ոստիկանության զորքերի հրամանատարի տեղակալ
Գնդապետ Գարիշ Բորիսի Միրզոյանը պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով։ Պարոն վարչապետ, գնդապետ Միրզոյանը ներկայացել է պարգևատրման համար։ Ծառայել եմ Հայաստանի Հանրապետության։ Marsch!